Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Սեպտեմբերի 24-ից Արցախի մեր հայրենակիցները զանգվածաբար շարժվում են դեպի Մայր Հայաստան։ Մեր նկարանող խումբը այցելել է Կորնիձոր, զրուցել տեղահանվածների ու նրանց դիմավորողների հետ, հետաքրքրվել, թե ինչպես են լուծվում տեղում ծագող խնդիրները։ Արցախի մեր հայրենակիցները սեպտեմբերի 24-ից Բերձորի միջանցքով շարժվում են դեպի Մայր Հայաստան։ Արցախցիներին Կորնիձորի սկզբնամասում հիմնված վրանային հումանիտար ավանում գրանցում են։ Կատարում են կարիքների, հատկապես կեցավայր ունենալու հետ կապված նախնական գնահատում, իսկ գնալու տեղ ունեցողներին ուղղորդում են Գորիսի Թաթոնի շենք, որտեղ էլ Սյունիքի մարզպետարանի համակարգմամբ տեղահանվածներին ժամանակավոր տեղավորում են մարզի հյուրանոցներում։ Կորնիզորի ընդունման կայանում Կարմիր խաչի ներկայացուցիչները ըստ անհրաժեշտության բժշկական և հոգեբանական օգնություն, հիգիենայի պարագաներ, ջուր ու քաղցրավենիք են տրամադրում արցախցիներին։ Բացի Կարմիր խաչից տեղում են անհատներ, հիմնադրամների ու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ովքեր փորձում են որևէ կերպ օգնել Արցախից եկող մարդկանց։ Գրիգոր Զաքարյանը Արցախից է, ասում է երկու եղբայրները օրերս են զոհվել, բայց սկալու ժամանակը չէ, օգնել է պետք։ Մենք մեր ընկերներով ստեղծել ենք թեկուզ տենց փոքր օգնություն, որ օգնենք մեր ժողովրդին, մենակ մեր հարազատներին, մեր սաղ Արցախի ժողովրդներին, երեխաներին, որովհետև շատ դժվար են անցնում ամօրին սաղ սոված մարդիկ կան արդեն 10-12 ժամերով կայնում են, ուժասպարելած գոնե մի բանով օգնենք մեր ժողովրդին, մեր քույրերին, եղբայրներին, մեր երեխաներին։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանը լրագրողների հետ զրույցում նշեց. աշխատում են 24 ժամ, փորձում են համակարգել տեղեկատվությունը և անընդհատ ծագող խնդիրներին արագ լուծում տալ։ Տեղում իրավիճակը գնահատվում է և բոլոր հնարավոր միջոցներով մարդկանց բոլոր կարիքները հնարավոր լուծվում են և այդ գործին լծված են բոլոր պատկան մարմինները և աշխատանքը շարունակական է և ընթացքում է։ Քանի դեռ խոսքը կա քաղաքացիների և քաղաքացիները կարիք ունեն գրանցվելու, նրանց կարիքները բավարարելու, գործընթացը պետք է շարունակվի։ Գորիսում ամեն քայլափոխի կարելի է հանդիպել Արցախից եկող մեքենաների, նաև մարդկանց, ովքեր հանրապետության տարբեր բնակավայրերից այստեղ են շտապում Արցախից դուրս եկող իրենց հարազատներին դիմավորելու։ Մարտակերտից 75-ամյա մայրիկի հետ Գորիս հասած Մհեր Պետրոսյանն ասում է, իրենք միասնական հայրենիքի երազանքով են ապրել Արցախում։ Պապական հողի վրա խաղաղ ապրելու իրավունքի համար կռվել ու զոհվել, մի քանի անգամ իրենց ռմբակոծված տները վերանորոգել ու ապրել հույսով, որ մի օր Արցախն ու Հայաստանը մեկ պետություն են լինելու։ Հիմա տողոցուս ես խաբար չունեմ։ Ընդհանրապես ոչ մի։ Ես հիմա ստեղ սպասում եմ զոտ նրա համար, որ տողոցուս մի հատ խաբար իմանամ։ Ախր որ ճամփուն գալիս են, գորտան ասում են մեր տղերքը պոստերը, հայկական պոստերը, այնտեղ ասում են ուր գնաս, այնտեղ մի քանի տեղ գրանցում են։ Ու վերջում ես ասել եմ, որ գնացիք ստեղ, բանա, Գորիսի Թատրոն, Թատրոնի շենք։ Ես նենց եմ հասկանում, բոլորին ուղարկում են ստեղ։ Ես հիմա ստեղ սպասում եմ բոլորից խաբար իմանամ արխային ստեղ դուրս գամ, դեպի մասիս եմ գնալու, թե հետո ինչ կլինի, ոնց կլինի չգիտեմ։ Գորիսի Թատրոնի շենքի մոտ տարբեր կազմակերպություններ հումանիտար օգնություն էին բաժանում։ Լիանա Արուշանյանը Էթոս հիմնադրամի կամավորներից է։ Գումարը սոցիալական էջերի միջոցով են հավաքել։ Սննդի փաթեթներ ու վերմակներ են բերել տեղահանվածներին։ Մենք չեն հայտնել ինչքան կարիք կա, մենք հաշվարկել ենք մոտավորապես ինչքան ուտելիք մենք կարող ենք տրամադրել ու ինչքան հումանիտար օգնություն կարող ենք տրամադրել եւ վերել ենք Գորիս։ Աստղիկ Մկրտումյանը Մարտակերտի Չլդրան գյուղից է։ Պատմում է, որ առաջին պայթյուններից հետո 10 րոպե ժամանակ են տվել յուղը լքելու համար։ Դա ինչ անին, շտեքյունիկ մտաղան, ինչ չեր ունեն, ոչ մեր ունեն, մի քուրս, ալ քուրս է թոլքերն ու սպարան բերեմ մին, առաջ կրվավա, ինչ հեղը ժամանակ։ Սաղկյանքը խավար առաջ։ Զավեն Առաքելյանն էլ է Մարտակերտից։ Բարկանում է հայհոյում ճակատագրին։ Չի հավատում, թե երբևէ հնարավորություն կունենա նորից տեսնելու Մարտակերտը, որտեղ թե ինքն է ծնվել, թե պապերը։ 7-8 հատ սնարյադ ընկավ, գոդե մարշի մահացել, բայց տունտում ու մեքենա բանով փշրեց։ Միայն ոչ է դետ հտարաշյան կամնա, չորրոց անգամնա վարետ մեզ, չորս կրիվ ով, չորս կրիվ։ Մի անգամ սկսել են, ինչ դուրս եկել, ոչ մի բան, այդ տավարը կրիվ հանել բերել են Ստեփանակերտ, այնտեղ է ճանապարհը բացել, իրենք ի վերացնացել են, դրոշները խփել մերն այլ բրսապ,
Sağdınları sağ salamat mı ne maviler? Senin gelen miyiz mesin apre? Ben harcıyorum ban da yaşlı çiğrem. Hayli ne gibi konuşuyor? Papa da hayli diyor. Tanas ne kadar yapıyorum? Ben de himaye kavuşuyorum. İnşinci çarı inşa. İspetçiyim poğu harcıyorum. İsmik hayli ne gibi konuşuyorum? Ben amut kismiş. Վայոց Ձորի մարզում եւս Արցախից տեղահանվածներին ընդունելու համար բացվել է կայան, որտեղ արցախցիները կկարողանան նախնական անհրաժեշտ օգնություն ստանալ եւ ժամանակավորապես լուծել կացության խնդիրը։ Արցախցիների հոսքը Հայաստան շարունակվում է։ Ստեփանակերտ Կորնիձոր ճանապարհը գերծանրաբեռնված է։ Մարդիկ գալիս են սեփական ավտոմեքենաներով, իսկ ավտոբուսներով Հայաստան տեղափոխման մեկնարկը նախատեսվում է առաջիկա օրերին։ Տեղափոխվել ցանկացող, բայց սեփական տրանսպորտային միջոց չունեցող քաղաքացիները ցուցակագրվելու համար սեպտեմբերի 26-ին ժամը 16:00-ից կարող են մոտենալ Ստեփանակերտի Արմենիա հյուրանոցում գործող աշխատանքային խմբին։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը կոչ արել օթային ճանապարհով բժշկական օգնություն հասցնել Լեռնային Ղարաբաղի բնակիչներին։ Նա X-ի իր միկրոբլոգում գրել է. Իմ գրասենյակն ուշադրությամբ հետևում է Արցախում իրադրության զարգացմանը։ Պայթյունի հետևանքով հարյուրավոր վիրավորների մասին հաղորդումները խորտ տագնապ են առաջացնում։ Կոչ եմ անում Բայդենի վարչակազմին անհապաղ մարդասիրական օգնություն ուղարկել եւ աջակցել տուժածներին օթային բժշկական օգնություն հասցնելուն։ Նախագահ Ալիևը պետք է թույլ տա օգնության ազատ հոսք առանց որևէ պայմանի կամ սահմանափակումների։ Ֆրանսիայի արտգործ նախարար Կատրին Կոլոնան էլ X-ի իր էջում գրառման հայտնել է, որ իր երկիրը պատրաստ է հրատապ օգնության միջոցներ ուղարկել Լեռնային Ղարաբաղ։ Իմ բոլոր մտքերը վառելիքի պահեստի պայթյունից տուժածների հետ են։ Ֆրանսիան պատրաստ է արտակարգ միջոցներ ուղարկել։ Ադրբեջանը պետք է ապահովի մարդասիրական օգնության անհապաղ մուտքը։ Ճապոնիայի կառավարությունը շարունակում է ուշադիր հետևել Լեռնային Արցախի շուրջ իրավիճակի զարգացմանը եւ կրկին կոչ անում բոլոր ներգրավված կողմերին հավատարիմ մնալ տարաձայնությունների լուծմանը դիվանագիտական ճանապարհով։ Այս մասին մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Ճապոնիայի արտաքին գործերի նախարար Յոկո Կամիկավան։ Նա նաեւ կրկնել է բոլոր ներգրավված կողմերին ուղղված իր կոչը՝ օգտագործել երկխոսության միջոցները տարածաշրջանում խնդիրները խաղաղ ճանապարհով լուծելու համար։ Հարավային Կովկասի հետ կապերի հարցով Եվրոպական խորհրդարանի պատվիրակության ղեկավար Մարինա Կալյուրանդը հայտարարել է, որ շատ մտահոգիչ է համարում երկու միտում. առաջինը, որ էթնիկ հայերը վախից ցանկանում են լքել Լեռնային Ղարաբաղը, եւ երկրորդ՝ Հայաստանում ընթացող հակակառավարական ցույցերը։ The Guardian պարբերականի հետ զրույցում Կալյուրանդը նշել է, որ հասկանում է Արցախի հայերի վախը, հույս հայտնել, որ մարդասիրական կազմակերպությունները կկարողանան մուտք գործել տարածաշրջան։ Խոսելով Երևանում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմ բողոքի ցույցերի մասին, Եվրոպադգամավորն ասել է. Հայաստանի ղեկավարը շատ պարզ հասկացրել է, որ իր երկրի ապագան Ռուսաստանի հետ չի տեսնում եւ դիտարկում է արևմտյան կողմնորոշում։ Եվրոպան պետք է ակտիվացնի իր աջակցությունը Հայաստանի կառավարությանը։ Պետք է պատժամիջոցներ սահմանել Ալիևի ռեժիմի դեմ, այս մասին էլ գրել է Եվրախորհրդարանի պատգամավոր Գի Վերհովստադտը։ Լեռնային Ղարաբաղում աղաղակող էթնիկ զտումը պահանջում է Եվրամիության խիստ պատժամիջոցներ։ Այն պահանջում է նաև վերաիմաստավորել, թե որքանով ենք մենք էներգետիկ ոլորտում կախված նման ռեժիմներից, երբ պետք է Եվրամիությունը վերջապես սովորի աշխարհակահաղական խաղը խաղալ ուժով, այլ ոչ թե խոսքերով։ Իսկ Շվեդիան Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին 15 միլիոն շվեդական կրոն է հատկացնում Արցախի բնակցության անհետաձգելի մարդասիրական կարիքները բավարարելու համար, այդ թվում բժշկական փոխադրումների, պարենի եւ դրամական ներդրումների համար։ Այս մասին X-ի իր միկրոբլոգում տեղեկացրել է Հայաստանում Շվեդիայի դեսպան Պատրիկ Սվենսոնը։ Եվրահանձնաժողովը 5 միլիոն եվրո է մոբիլիզացնում, որ մարդասիրական օգնություն տրամադրի Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների էսկալացիայից տուժած բնակչությանն աջակցելու համար։ Փախչելով բռնությունից հազարավոր մարդիկ այժմ տեղահանված են եւ օգնության կարիք ունեն։ ԵՄ մարդասիրական օգնությունը կօգնի տուժածներին հոգալ իրենց հիմնական կարիքները դրամական օգնության միջոցով, միաժամանակ տրամադրելով նրանց ապաստան եւ հոգեբանական աջակցություն։ Այս հրատապ ֆինանսավորումը ի լրումն 1.17 միլիոն եվրոյի մարդասիրական օգնության է, որը ԵՄ-ն հատկացրել էր այս տարվա սկզբին Լեռնային Ղարաբաղի ճգնաժամի համար։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության տնօրեն Սամանթա Փաուերը Սյունիքում է։ USAID-ի տնօրենը հանդիպել է Սյունիքի մարզպետ Ռոբերտ Լուկասյանի հետ, մանրամասն ծանոթացել Գորիս հասած արցախցիներին առաջարկվող պայմաններին։ Մեր նկարահանողն այժմ Գորիսում է, հանդիպման մանրամասները մեր հետագա թողարկումներում։
Սրբազան Հայաստան նախաձեռնության կողմից իրականացվող ապաշխարության ուղտերթի երկրորդ կանգառը Կապանն էր։ Վահանավանք վանական համալիրում մատուցված պատարագից հետո ուխտավորները քայլեցին դեպի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցի։ Նպատակը մեկն է՝ Աստծուց խնդրել օգնելու դուրս գալ հայրենիքում ստեղծված իրավիճակից։ Մանրամասները տեսանյութում։ Առաջին անգամ է, որ մասնակցում եմ և կարծում եմ այստեղ հավաքվածների բոլորի նպատակը մեկն է. Պահպանենք մեր երկիրը, մեր հայրենի հողը, մեր Արցախ հայրենիքը։ Սրբազան Հայաստան նախաձեռնությունը հայ առաքելական եկեղեցու հետ կազմակերպել է ապաշխարության ուղտերթ Մյուրոնօրհնեքին ընդառաջ։ Խաչուղին տարածվում է Հայաստանի 5 կետերում։ Երթի երկրորդ կանգառը Կապանն էր։ Վահանավանք վանական համալիրում մատուցված պատարագից հետո ուխտավորները քայլեցին դեպի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցի։ Եթե մենք զղջանք, հասկանանք, որ ամենտեղ սով է, ապականություն, երկիրը քանդվում է եւ այլն, ու պետքա վերադառնանք մեկ դեպի մեր հոր տունը, ընտանիքը, ապա ամեն ինչ կփոխվի։ Սա է լուծումը, սա է բանալին մեր այսօրվա ցավերի եւ տառապանքի լուծման։ Կհասկանանք մենք, կլինի փրկություն, չենք հասկանա, պատուհաններ ենք հրավիրելու դեպի մեր տուն։ Մենք առաջնահերթ պետք է գիտակցենք մեր հոգևոր սահմանները, որ կարողանանք պահել նյութականը, ասում է նախաձեռնողներից Սամվել Գրիգորյանը։ Եթե մենք դա կարողանանք կատարել, մենք կհաղթարենք բոլոր անմիաբանությունները, մենք կհամախմբվենք, կդառնանք մի բռունցք, և մենք կհաղթարենք բոլոր այս փորձությունները, այլապես արավիրքներ են, որ գալու են մեր վրա, և ավելի մեծ կորուստներ։ Քաջարանի տարածաշրջանի հոգևոր հովիվը շեշտեց. Մարդկային մեղքերն են, որ պատճառ են հանդիսանում հայրենիքում տիրող իրադրությանը։ Ժողովուրդը տիրոջ օրհնությամբ ձերբազատվելով մեղքերից կկարողանա այս օրհասական պահին իր բնականոն կյանքին վերադառնալ։ Կարողացանք Հայաստանի Հանրապետության տարբեր մասերում կազմակերպված և կազմակերպելի խաչերթներով խաչի պատկերը ստանալ ամբողջ Հայաստանի մեջ։ Եթե քարտեզի վրա նայենք, խաչի նշանը պիտի երևա արևելքից արևմուտք և հարավից հյուսիս, թող խաչ գծված այսպես ծանրությամբ, դժվարությամբ, ինչպես այսօր ականատես եղակ, թե անձրևին, բայց պատ եղանակին, ժողովուրդը ինչպես անխոնջ, աղոտքով, միասնական խաչերթը ավարտին հասցրեց։ Խաչերթի հաջորդ ուղիները կլինեն Հրազդանում, Եղվարդում և կեզրափակեն երթը Մայրաթոր Սուրբ Աջմիածնում։ Միջազգային նորություններ։ Մեկ շաբաթից ԱՄՆ կառավարությունը կարող է ժամանակավորապես դադարել գործել, եթե կոնգրեսը չկարողանա համաձայնության գալ ծախսային օրինագծերի շուրջ, որոնք այսօր էլ հանրապետական կուսակցության ներքին պայքարի առարկա են, գրում է Ամերիկայի Ձայնը։ Մի խումբ ծայրահեղ աջ պահպանողականներ սպառնում են հանդես գալ իրենց կուսակցի ներկայացուցիչների տան հանրապետական խոսնակ Քևին Մքարթիի դեմ այս տարվա սկզբին նրա և նախագահ Ջո Բայդենի միջև ձեռք բերված փոխզիջումային պայմանավորվածության պատճառով։ Հանրապետականների խումբը ցանկանում է հասնել պետբյուջեի ծախսերի արմատական կրճատման, ինչպես նաև սահմանափակել ԱՄՆ աջակցությունը Ուկրաինային։ Միջազգային մյուս նորություններին ծանոթացեք հաջորդ։ Վրաստանը սեպտեմբերի 26-ից արգելում է Եվրամիության երկրներից ներկրվող ավտոմեքենաները վերաարտահանել Ռուսաստան և Բելարուս, հայտնել է Վրաստանի ֆինանսների նախարարության եկամուտների ծառայությունը։ Կորեայի Հանրապետության և ԱՄՆ-ի դաշինքը վերջ կդնի հյուսիսկորեական ռեժիմին այն դեպքում, եթե ԿԺԴՀ-ն միջուկային զենք օգտագործի։ Ըստ Կորեայի Հանրապետության նախագահի, Փենյանը պետք է գիտակցի, որ միջուկային զենքը երբեք չի կարող երաշխավորել նրա անվտանգությունը։ Պեկինը կդիմակայի ռազմական դաշինքների անիմաստ ընդլայնմանը, ասել է արտաքին գործերի նախարար Վան Ին։ Չինաստանը վաղուց նախազգուշացրել է, որ ՆԱՏՕ-ի տիպի ռազմական դաշինք ստեղծելու ցանկացած փորձ Ասիա խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում հակամարտության առիթ կդառնա։ Հարավային Կորեան, Ճապոնիան և Չինաստանը պայմանավորվել են գագաթնաժողով անցկացնել մոտ ժամանակներս հարմար պահի, վերջին գագաթնաժողովը տեղի է ունեցել 2019 թվականին։ Ռումինիայի պաշտպանության նախարարությունը խորհրդարանի հավանությունն է խնդրել 6.5 միլիարդ դոլարով վերջին սերնդի F-35 կործանիչների գնման համար։ Նախարարությունը պահանջում է խորհրդարանի նախնական հաստատումը այս տարվա գնումների պլանը սկսելու համար։ Մ
Մարզական նորություններից Հայաստանի առաջին խմբի առաջնության 9-րդ տուրում Սյունիքը Աշտարակի Քասախի մարզիկ ստադիոնում հյուրընկալվել էր օնորին։ Հանդիպումն ավարտվեց 4-0 հաշվով Սյունեցիների օգտին։ Զուգահեռաբար Գանձասարը Լեռնագործ մարզադաշտում ընդունել է Ալաշկերտ 2-ին և հաղթել 3-1 հաշվով։ Մարզական մյուս նորություններից ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Ռուսական Պարի Նիժնի Նովգորոդի հարձակվող Էդգար Սևիկյանը հրավեր է ստացել Հայաստանի ազգային հավաքականից։ Բարսելոնայի և Նիդերլանդների հավաքականի նախկին ֆուտբոլիստ Պատրիկ Կլյուվերտի որդին 16-ամյա Շեյնը պայմանագիր է կնքել կատալոնական ակումբի հետ։ Բրազիլիայի հավաքականի և Սաուդյան Արաբիայի Ալ Հիլյալի 31-ամյա հարձակվող Նեյմարը ցանկանում է ապագայում վերադառնալ բրազիլական Սանտոս, որպեսզի պատրաստվի 2026 թվականի աշխարհի առաջնությանը։ Լևերկուզենի Բայերի գլխավոր մարզիչ Խավի Ալոնսոն հաջորդ մրցաշրջանում կդառնա Մադրիդի Ռեալի նոր մարզիչը, հայտնում է Մարկա Պարբերականը։ Եղանակի մասին. Սեպտեմբերի 27-ից 28-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Եթերում լուրերի թողարկումներ, կհանդիպենք։